Բարի փարգ ժողով, դուք կննվում եք բիզինես։ Ժողով չեն խաղում, այսինքն բացում ենք կոնտեր, թե ինչ գնացինք։ Ժուժան ես գնելի եմ այսի։ Ուրեմն մտամ դժեք պոտը։ Ժողով ժանը։ Ժուժան պանակ ու ես ուշտ Ой, ժողովուրդ, տնում եք լաքեր, ժողովուրդ, տնում եք լաքեր, ուղ տվեք, հախ ես իչ լավորը, ժան ժողովուրդանի մուզասում տվես, ժան ժողովուրդ ճանը, տեսիմ նա, տեսիմ ժողովուրդան սկլադը, ու, չէ եսի չէ, բաս մենք ունենք, Լա ժողժան ունեց, որ տվեց, անտեսեք ժողժան, որ շեմ խապում, որ ունեմ, անտեսեք, ահանց, բայց ունենք մեր կոլեկտան, ժողժան չեք մորան, ունդանում եք լայքեր, անպայման բարժան ուտակրում եք ալիկիսը, չեք մորան, չեք մորան, ունդանում եք ձանդակը, դե